պահակ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ հաստատեց, որ մենք ունենք նաև կինգերի։ Իսկ մենք իրավունք չունենք այլևս լռելու, մենք որպես կանայք, որպես հայ մայրեր, իրավունք չունենք լռելու եւ հանդուրժելու այս ամենը։ Այս իշխանությունները մինչև օրս անգամ չեն տվել հստակ թվերը զոհերի, վիրավորների, անհետ կորածների եւ գերիների։ Մենք այդ ամբողջ ինֆորմացիան ստիպված տանում ենք ռուս խաղաղապահ առաքելություն իրականացնողներից։ Վերջին տվյալներով մոտ 3500 դիմում է ստացվել անհետ կորածների վերաբերյալ։ Իսկ օրինակ դա չի խանգարում։ Բնավ չի խանգարում, որովհետև Փաշինյանը միակ թուրքը չէ ներդրված այս երկրի իշխանությունում։ Իր ամբողջ խմբակը եւս թուրքերից է բաղկացած, ովքեր անթաքույց սպասարկում են թուրքի շահը։ Աննա Հակոբյան, Վետո շարժման նախաձեռնող խմբի անդամ։ Չեք վախենում ապրիլի 7-ին վերման ենթարկել։ Այսպես ասեմ, մենք վերջին 3 տարում եւ հակապես վերջին 6 ամսում այլևս ոչ մի բանից չենք վախենում, որովհետեւ մենք այլևս կորցնելու բան էլ չունենք։ Մի հայրենիք ունենք, մեզ տիպեցին տանուլ տալ այդ հայրենիքը։ Ինչից վախենանք։ Հազարավոր անմեղ զոհեր ունենք մենք։ Նահակված երեխեք ենք, մի ամբողջ ոսկի սերունդ են կորցնում, ինչից վախենանք։ Չէ, չենք վախենում, կանայք ոչինչից չեն վախենում եւ շատ մարտական ու վճռական են դրամերված։